Կասնեմ, որ հունվարի 15-ից 20-ի գիշերը հակառակորդի հատուկ ստորաբաժանումների կողմից կատարված ձերսյուն գործողությունների անհաջող փորձից հետո և հակառակորդը կրեց կորուստներ, զոհեր վիրավորներ և հետ քաշվեց, իհարկե մեր դիրքապահ ծառայողների և պրոֆեսոր Սերժանտ Արմեն Հովանեսյանի հմբ գործողությունների շնորհիվ, անձնորացության շնորհիվ. Ադրբեջանի դիրքերում որոշակի լարվածություն այսօր կա, արտահայտված կրակոցներով և նաև որոշակի փուճապահար գործողություններով, քանի որ մտավախություն կա, որ մենք արժանի պատասխան կտանք, նաև որոշակի լարվածություն կա ոչ միայն Լեռնային Ղարաբաղի շփման գծում, այլ նաև Հայաստանի Հանրապետության հյուսիսարևելյան սահմանում արտահայտված կրակոցներով. Այսօր իրավիճակը շփման գծում և մեր սահմաններում վերահսկելի է, մեր դիրքապահները իրենց խնդիրը կատարում են ամենօրյա զգոն ռեժիմի համաձայն, և որևիցե մտավախություն չպետք է լինի մեր ժողովրդի մոտ.